Գյուղակուշին կարատեի Հայաստանի ֆեդերացիան նշել է հիմնադրման տասնամյակը, կազմակերպվել էր հատուկ մրցաշար, որին մասնակցում էին Հայաստանի, Արցախի եւ մարզերի կարատեիստները։ Մարզիկներ կային նաեւ Իրանից ու Վրաստանից։ Գյուղակուշին ակումբը գործում է 2001 թվականից ֆեդերացիայի նախագահ Անդրանիկ Հակոբյանի գլխավորությամբ։ Այս ընթացքում ավելի քան 2000 սաներ են ներգրավել կարատեի այս ձևում։ Ընդհանուր հաշվարկով Գյուղակուշին կարատեիստները միջազգային մրցաշարերից, որոնց թվում նաեւ Եվրոպայի ու աշխարհի առաջնություններից, հայրենիք են բերել 102 ոսկե, 86 արծաթե եւ 95 բրոնզե մեդալներ։ Տարիս-տարի ես նկատում եմ, որ մեր ֆեդերացիայի մարզիկները շատանում են, քանի որ Գյուղակուշին կարատեի ինքը շատ տարածված ոճ է, եւ մեր ֆեդերացիան որպես օֆիցիալ ներկայացուցիչ ֆեդերացիան աշխարհով ճանաչված արդեն քայլեր անում միջազգային ասպարեզում եւ հաղթում է Եվրոպայի աշխարհի առաջնություններում։